Հանուն հոր եւ որդու եւ օգուի Սրբո։ Ամեն։ Միայն խոսքով ասա եւ իմ ծառան կբժշկվի, որտեղ ես էլ իշխանության տակ եղող մարդ եմ եւ իմ իշխանության տակ էլ շատ ծառաներ ունեմ։ Մեկին ասում եմ գնա եւ գնում է, մյուսին արի եւ գալիս է։ Եթե մեր Տերը Հիսուս Քրիստոս լսեց այս խոսքերը, ասաց. Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ Իսրայել մեջ այս չափ հավատ չգտա։ Գնա, քո ծառան կենթանի է, եւ հավատաց հարյուրապետը խոսքին, եւ գնաց իր ծառային բժշկված գտա։ Աստվածային իշխանությունը տարածություն եւ ժամանակ չի ճանաչում։ Բոլոր թագավորների թագավորը, Տերերի Տերը մեր Աստվածն է Հիսուս Քրիստոս։ Եվ ում որ ասում է գնում են, ում որ կանչում է գալիս են, հնազանդվում են նրան, որտեվ Աստուծո կամքին հակառակ որևէ մեկը ոչինչ չի կարող անել։ Տիրոջ հնազանդության եւ իշխանության ներքո է գտնվում ամեն ինչ, թե չարը եւ թե բարին։ Այսպիսի գիտակցություն ուներ Թեոդոս թագավորը, հասկանում էր, որ ամեն իշխանություն Աստծուց է եւ Աստված ինքն է տրվել իրեն այդ թագավորությունը։ Եվ եթե Աստված աներութապես է տիրում եւ կառավարում աշխարը, ապա ինքը տեսանելի կերպով պետք է ղեկավարի, ինչ որ ղեկավարվում է աներևութապես Աստծո կողմից։ Եվ պետք է կարողանա իր տեսանելի թագավորությունը համաձայնեցնել աստվածային անտեսանելի իշխանության հետ, որպեսզի Աստծո իշխանությունը չխաթարվի իր թագավորությամբ, այլ ընդհակառակը առավել զորանա Աստծո թագավորությունը իր թագավորության մեջ։ Այս է ամենամեծ իմաստությունը, զորությունն ու սրբությունը սուրբ թագավորների, որ հնարավորինս կարողացան իրագործել եւ սրբադասվեցին եկեղեցու կողմից։ Սուրբ Թեոդոս թագավորը եղել է զորավարի որդի, ինքն էլ զորավար էր, բարբարոսների դեմ պատերազմում հաղթանակ տարավ եւ հրճակվեց կայսր։ Անմիջապես 381 թվականին ժողով գումարեց Կոստանդնուպոլսում։ Այդ ժամանակ Պոլսի պատրիարք էր Գրիգոր Աստվածաբանը։ Եվ որոշեցին վերջնականապես վերացնել արիոսականությունը եւ Քրիստոսի Աստվածության շուրջ վեճերը հարթեցնել։ Նպատակը հայոյիչ Մակեդոնին դատապարտերն էր, բայց զուգահեռ նաև արիոսականության վերջը դրեցին եւ հաստատեցին Սուրբ Երրորդության հանդեպ հավատքը։ Թեոդոս կայսրը դարձի գալուց հետո դեռևս չէր մկրտվել, 15 տարի այդպես անկնունք էր մնացել եւ մի անգամ ծանր հիվանդության մեջ ընկավ եւ մկրտվելով բժշկվեց անմիջապես եւ խաղաղությամբ վարում էր իր թագավորությունը, հաստատում էր ճշմարտությունը, բայց մի անգամ իր կյանքի վերջին մի ծանր դիպված պատահեց նրան։ Առանց ճշտելու, առանց քննելու 7000 քաղաքացիների դատապարտեց մահվան, որտեպ այդ քաղաքում կայսեր նկարն էին անարգել ու պղծել։ Եվ կայսրը, երբ ուզում էր գնալ Միլան և մտնել իր սիրելի եկեղեցին, Միլանի եպիսկոպոսներ Ամբրոսիոսը կանգնում է եկեղեցու դռան առջև և արգելում է նրա մուտքը,
Aselov, zerket, ariam ben nerkvat, ches karogh bartsatsnel Astvats yev aghotkanel. Galkhahag khonarvets Theodos Kaisra, i tarberutyun mer tiran thakavuri vor spanets Husikin. Aysa surp gtnvets, khonarvets, entunets surp Ambrosiosi apashkharutyuna 8 amis ir arkhunikis durs chekav. Արտասուքներով թրչեց իր անգողին, ինչպես Դավիթ Մարգարեն, և 8 ամիս լրանալուց հետո ապաշխարությունը ավարտվելուց հետո թողություն ստացավ ու նորից մտավ տաճար. 389 թվականին խաղաղությամբ կնքեց իր մահկանացուն Թեոդոս Կայսրը, և նրա գահականության օրոք մի հետաքրքիր հրաշք կատարվեց. Դերևս 140 տարիներ առաջ Դեկոս Հալածիս Կայսեր օրոք, այսինքն 249-250-ական թվականներին, նշանավոր 7 երիտասարդներ կային, և սրանք իշխանական տան զավակներ էին, և 7-ը միասին հավատացին Քրիստոսին, զինվորներ էին, հայտնի էին ու հրճակավոր իրենց տան մեջ. Եվ որոշեցին, որ պետք է Քրիստոսին պաշտեն և կուրքերին անարգեցին և չընդունեցին նրանց պաշտամունքը։ Եվ դատավորը Ատյան կանչեց այս 7 երիտասարդներին և հրամայեց կուրքերին զոհ մատուցել։ Եվ սրանք էլ հանձն չարան, ուստի ծանր գանակոծության ու չարչարանքների ենթարկվեցին։ Եվ երբ Ատյանից դուրս եկան, որոշեցին այլևս տուն չվերադառնալ, այդ գրաբլերները ճգնել։ Գնացին առանձնացան մի քարանձավում և այնտեղ աղոտքով էին անցկացնում, իսկ Կայսրը ամեն ուրեք փնտրել տվեց նրանց ու գտավ քարանձավում, և որոշեց ուղղակի փակել քարանձավի մուտքը քարերով, որպեսզի այնտեղ շնչահեղձ լինեն ու վախճանվեն, որպեսզի իրենց հայրերը անարգանքի չենթարկվեն, իրենց զավակների պաշտամունքը ընդունելու համար։ Եվ ահա անցան երկարուցիկ 140 տարիներ։ Եթե Դեկոս Կայսեր օրոք քրիստոնյունությունը հալացվում էր, ապա Թեոդոս Կայսեր օրոք հաղթանակել էր, և հալածանքներ չկան Քրիստոսի համար։ Մի մարդ, որ այդ տարածքներում ոչխարների հոտեր էր արածեցնում, իր ծառաներին պատվիրեց բացել քարանձավի մուտքը, որպեսի ոչխարների հարախ դարձնի։ Երբ բացեցին, տեսան երիտասարդներին, որ քուն էին մտել։ Արթնացավ նրանցից մեկը, իջավ քաղաք և չճանաչեց Եփեսոսը։ Հարցրեց, սա Եփեսոսն է, ասացին, այո։ Եկեղեցիներ ու տաճարներ կային, խաչեր ու սրբություններ կային, և չէր ճանաչում Եփեսոսը, որտև նախկինում կրատաներ ու բագիններ էին, և իր ձեռքի դրամն էր հանեց, որպեսի հաց քնի, ասացին, որ այս դրամը այլևս գործածելի չէ։ Եվ հայտնի դարձավ մինչև Թեոդոս Կայսեր, մինչև Պատրիարքին, և բոլորը շուքով եկան ու գտան 7 երիտասարդներին իրենց քարանձավում, և փառք տվեցին տիրոջը, բերեցին թափորով ու ժողովրդին ներկայացրեցին այս սուրբ վկաներին, որ 140 տարի քուն էին մտել։ Բայց այս երիտասարդները ասացին, որ մեզ համար այլևս օտար է նոր միջավայրում ապրելը, թույլ տվեք մեզ մեր քարանձավում ճգնել մինչև մեր կյանքի վախճանը։ Եվ արտոնեց Թեոդոս Կայսրը, բայց երբ երիտասարդները մտան քարանձավ, այլևս քուն մտան մինչև մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալուստը, ննջեցին ու վախճանվեցին։ Նրանց մեծ սրբությամբ հուղարկավորեցին, և քարանձավի վրա էլ մի տաճար կառուցեցին, և մեծ սրբատեղի դարձավ այդ տաճարը։ Այսօր մենք տոնախմբում ենք այս սուրբերի, Թեոդոս Կայսրին, Եփեսոսի 7-ը մանուկների, և խնդրում ենք նրանց բարեխոսություն։